karenki para burası. Çıkara karek kosti yoğamardı, kovalarım sen hamardı, kos kançeri yine kayı sen hamardı, yev kov ahmanı sen hamardı sus. Para bani umumi tarımak kova zor anladı, orta evniyen burası başlandı, gela uyu para bani sen astadı. Nasıl tüm bu iskabı sor ne ses vaydı, orta ne samuyen meki yok ki evlatiler itmiyatı thank you.
Ամենակարևոր պարգևներից մեկն է, որտեղ շնորհել ա մեզ։
Eu vesor besanlar mezagün ortuçumna delor. Kuzenay araçını borçun et esirinler. Yep. Ortna izleste İsus Kristos yanlar. Yerek ortna vaz. Etsvat sur kokup zorasas Kristos'u. Yep. Es olur yine maç. Vestem borçanın mı kesatçak ki avot kenkanım. Աստուծո խնդրելու իր ձեռքը որմությունը մարդկության համար այս օրերի այս համաճարակը որ տարածված է ողջ աշխարհով խնդրենք Աստուծո որմությունը որ Տերը պահպանի մեր երկիրը մեր ազգը մեր ժողովուրդը ամեն ինչ եւ թող Տիրոջ պահպանությունը միշտ մեզ հետ կայլի որտեւ Աստուծո պահպանությունը դա ամենակարևոր զորությունն է, աղտիրոջը։ Ձեր այսօր կուզենայի սիրով ողջունեի բոլոր այն տարեց քույր եղբաներին, ովքեր այսօր աղոթում են, Տիրոջը փառաբանում է եւ ունեն սեր հավատարմություն Աստծո խոսքի հանդեպ, ամեն մեկը եղեք ուշադիր զգույն եւ այդ զգաստությունը եթե այսօր դուք զգաստեք եւ հավատարիմ եք Աստծո խոսքին, բնական է ձեր օրերի մեջ միշտ օգտված կլինեք եւ դուք կլինեք օրինակ բոլոր երիտասարդների համար ձեր աղոթներով եւ ձեր նվիրվածությամբ, որովհետեւ այս օրերի մեջ մենք տեսնում ենք որ բավականին մահացողներ կան եւ ննջողներ ողջ աշխարհի տաշտակով, բայց մեծամասամբ բոլորը 60 տարին անց մարդիկ են, որոնք չունեն այդ դիմադրողականությունը, այդ ուժը, որպեսզի պայքարեն։ Բայց մենք մի բան գիտենք, որ մենք Հիսուս Քրիստոսով զորացած ենք եւ այսօր մեր ուժը, մեր զորությունը վերևից է տրված եւ այդ իշխանությունը։ Բայց սիրով խնդրեմ, որպեսզի մենք այս օրերի մեջ էլ լինենք զգուշավոր, միշտ անենք այն, ինչ որ մեզ խորհուրդ կտան, եւ հետեւ ունենք այն խորհուրդներին, այն ինչ որ մասնագետները մեզ ասում են։ Որտեղ ցանկացած գործի մեջ կան մասնագետներ, կան ծառայողներ, եւ ամեն մեկին տրված է այդ իրավունքը եւ իշխանությունը առաջնորդելու երկիրը, ղեկավարելու կամ իրենց մասնագիտական այն իրական ծրագիրը կամ մասնագիտական այն վտանգը որպես անվտանգություն մեզ տեղեկացնելու, որպեսզի մենք ապրենք Քրիստոսի հավատքով անվտանգ։ Երեք որտված միշտ կայուն զգաստ եւ այդ զգաստությունը դու միշտ հաղթական նվաճումներ ձեզ տա։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Աստուծո ժողովուրդ, այս օրերի մեջ մենք գիտենք թե երկրում բավականին խիստ խնդիրներ, դժվարություններ եւ խնդիրներ առաջացավ զուտ նրա համար, որ բոլոր տեսակի աշխատանքները դադարեցվավ, տնտեսական, ֆինանսական հարցերը ունեցան եւ դժվարությունները, բայց գողություն Աստծուց, որ Աստծո պահպանությունը եւ Աստծո զորությունը կա, որ այս օրերի մեջ մենք կարողանում ենք հաղթահարել բոլոր դժվարությունները։ Երբ ինձ համար շատ հետաքրքիր էր եւ անսպասելի, երբ որ ուսումնասիրում էի տարբեր երկրների իրավիճակը եւ ունեցել եմ տարբեր զանգեր տարբեր երկրներից, պատմել են այդ երկրների ծանր ապրումները, խանութների դատարկ վիճակը, ինչև անգամ բժշկական այն միջոցները, որ մենք այսօր գրում ենք կամ օգտագործում ենք, ինչև անգամ դրա պակասությունը կամ բացակայությունը մեծ է եղել։ Բայց փաստիրոջը, որ այսօր մեր երկրում այդ ամենը կա եւ այսօր կարողանում ենք օգտվել եւ Աստծո փառք տալ այս օրերի համար, որ Աստված մեզ շնորել է եւ այդ օգնությունը մեզ տվել է։ Դրա համար միշտ աղոթող եք մեր երկրի մեր ժողովրդի համար, որ Տիրոջ պահպանությունը լինի։ Այսօր այս իրավիճակներից ելնելով պետք է խոսեմ մի կարևոր թեմայի շուրջ, որի հատուկ նշանակությունը եւ կարեւորությունը այս օրերի մեջ անհրաժեշտ է,
Եվ եթե մենք ուշադրություն ենք դարձնում թե ինչ է տեղ ունենում ողջ աշխարհում, բնական է այսօր հավատացյալները ավելի պետք է զգայուն լինեն իրենց աղոթներին եւ նաեւ հավատարմության նվիրվածության, որ միշտ աղոթեն ողջ աշխարհի մարդկության, եկեղեցու եւ իրենց շրջապատող մարդկանց համար, մեր երկրի իշխանավորներին եւ ողջ աշխարհի մարդկության համար։ Որտեւ այս օրերի մեջ եկեղեցին իր հատուկ դերն ու հեղինակություն ունի, որտեւ դրա կարիքը այսօր եկեղեցին ունի։ Եկեղեցին մի լույս է, որ կարող է խավարի մեջ լույս տալ։ Եկեղեցին մի կրակ է, որ կարող է սառը տեղերը, այդ կրակը կարող է ջերմություն առաջացնել։ Եվ այսօր եկեղեցին հույս է, հավատք է եւ ապավենություն է, որ կարող է այդ հավատքը, հույսը, ապավենությունը շատ մարդկանց կյանքը փոխել։ Եվ շատ մարդիկ հույսով, հավատքով, ապավենելով Տիրոջը այդ կյանքով մխիթարվել եւ տեսնեն Աստծո մեծությունը եւ նրա զորությունը եւ իշխանությունը։ Եվ այդ կարևոր հավատքը, որ վերից է դրված, որը Աստծո դրված հավատքը, կարող է մեծագույն ազդեցություն ունենալ հետևանք թողի։ Դրա պատճառով այսօր ես մի թեմա եմ ընտրել, անկեղծ ասած քիչ առաջ Արմեն եղբայրը եւ Մամիկոն եղբայր հետ էի խոսում եւ խոսեցի այն մասին, որ մինչեւ երեկվա ժամը 4-ը իմ սրտում կար 3 թեմաների շուրջ խոսելու։ Լավուդիկե եկեղեցին, որ արդեն 1 ամսից ավել է իմ մեջ կա, բայց չի ստացվում, անցած օրն էլ պետք է խոսեի, բայց չստացվեց։ Հայդնության 12-րդ գլուխը, կինը եւ վիշապը եւ այդ կնոջ գործնեությունը եւ ով է այդ կինը եւ այն առուզավակը եւ այդ առուզավակի կնոջ եւ վիշապի մասին պետք է խոսեի, բայց այդպես չստացվեց։ Եվ նաեւ պետք է խոսեի Տիրոջ տապանակի մասին, նրա պարունակության, որը շատ կարեւոր է, խորտանշում է Քրիստոսի խորտապատկերը եւ կարողանայի մաս առ մաս ներկայացնել եւ կարողանայի այդ իրավիճակը կարողանենք ամեն մեկիս համար իմանանք, որ իրոք Քրիստոսը բոլոր դարերի, բոլոր շրջանների մեջ եղել է, կա եւ ամեն բանի մեջ ինքը իր գործնեությունը եւ իր ներգործություն ունեցել է, Փառք Տիրոջը։ Բայց 4-ից հետո այսպես ընտրվեց մի հարց, որը կրոնավորը կամ հոգևոր մեկը օրինականը, որ դիմելով Հիսուսին հարցնում է. Ով է, այսօր պետք է նայենք, թե ով է մեր ընկերը եւ ինչպիսին կարող է լինել մեր ընկերը։ Անգամներ մենք կարողանում ենք խոսել այն մասին, որ մեր ընկերը, մեր ընկերը այն մարդն է, ով Տիրոջը պաշտում է, աղոթում է եւ ասում հավատարիմ է։ Դա իրոք մեր եղբայրը, մեր քույրը եւ մեր ընկերը եւ մեր բարեկամն է։ Հաճախակի խոսում ենք, որ մեր մտերիմներն են կամ մեր ընկերներն են։ Բայց երբ որ վերջի շրջանում ավելի խորապես ուսումնասիրեցի եւ մի պահ կանգ առա Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի վրա, թե նա ինչպիսի ընթացք ունեցավ մարդկանց հետ եւ ինչպիսի շփում եւ ինչպիսի ազդեցություն թողեց եւ հետեւանքի ինչ դարձավ, դեր Հիսուս Քրիստոսը շփում էր բոլոր խավի մարդկանց հետ, բոլոր մարդկանց հետ, անկախ դրանից այդ մարդիկ հոգևոր էին, մարմնավոր էին, մեղավոր էին, հեթանոս էին թե հրեա էին, բոլոր տեսակի ազգերի եւ ժողովրդների հետ։ Բայց հետաքրքիր նրանումն է, որ ինքը բոլոր հետ շփվելով շատ համեստ, քաղցր, անուշ եւ կարողանում էր մարդկանց հորդորել, քաջալերել եւ միջև անգամ հրաշալի կերպով մարդկանց բժշկել եւ ներկայացնել այն մասին, որ իր հավատքը, թեկուզ ինքը հրեա չէր, ավելի մեծ էր, քան իսրայելին։ Եվ այդ ծառայությունը մեծագույն հետևանք էր թողում շատ շատերին, որպեսզի հետևեն Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ դա պատճառ էր հանդիսանում, որ հոգևոր այն մարդիկ, ովքեր տաճարում իրենց սպասավորությունն էին անում, տեսակատարությունն էին անում իրենց ծառայության մեջ, սկսեցին մտքեր, կարծիքներ եւ տեսակետներ որոշել, թե այս անձը հնարավոր է ժամանակներ հետո
բոլորին իր հետևից տանը եւ բոլոր իր հետևորդները դառնան։ Եվ այդ նախանձը եւ այդ իրավիճակը, որ ես կյանքը փոթորիկ դարձավ, սկսեցին Հիսուս Քրիստոսին հետևել եւ տարբեր հարցեր եւ առաջարկություններ տալ։ Եվ այդ կրոնը, որը կրոնավորության սկզբունքն է, միշտ ունի նախապաշարում ճշմարտության հանդեպ։ Ձեր ուշադիր եղեք։ Կրոնը եւ կրոնավորությունը միշտ ունի իր նախապաշարումը հոգեոր մարդկանց, հոգեոր եկեղեցիների դեմ։ Եվ տարբեր առիթներ եւ պատճառներ կարող են ստեղծել եւ տարբեր անուններ դնել։ Ինչպես անգամ լինում է դեպքեր, որ մեզ համարում են աղանդավորներ, բայց մոռանում ենք, որ աղանդավորները նրանք են, ովքեր Աստծո խոսքից եւ արտապետությունից շեղված են եւ մոլորված են։ Այսօր ծեսերը սովորությունները եւ աղանդությունները չի, որ ճշմարիտ քրիստոնեական կյանքն է, այլ կրոնը նրանում է, որ մարդը շեղված է ավետարանի սկզբունքից, ճշմարտությունից։ Եվ դա իրական այն եկեղեցին է, ճիշտ հավատացյալները, որը եղել է առաջին դարում առաքյալների խոսքի հիմքին հիմնված, առաքյալները, որ ես գործնական ծառայություն էի կատարում։ Բայց միշտ կրոնը եւ կրոնավորությունը միշտ հետապնդել է եւ հետեւել է եւ հալածանքներ է ստեղծել։ Առաջին դարերի քրիստոնյաները միշտ ունեցել են խնդիրներ եւ դժվարություններ, մինչեւ անգամ ռոմեական կայսրության միջոցով իրենք դատապարտվել են։ Եվ իրենց դատը եւ իրենց դատական վճիրը հոգեոր կրոնավորները օգտագործել են։ Այո, ռոմեական կայսրության միջոցով այդ իշխանավորները, որտեղ իրենք այդ ժամանակ նրանց կայսրության իշխանության տակ էին։ Եվ այդ կրոնավորությունը միշտ դատապարտել է ճշմարտությունը եւ ուզեցել է միշտ ճշմարտությունը ոչնչացնել, վերջացնել, որպեսզի իրենց արածը այն իրավիճակը, որը միայն ծեսերն ու սովորություններն են, որը կարող են մարդկանց, ինչպես Հիսուսն ասեց, բոլորեցնել, ինչպես գրված է, Հիսուսն ասեց, որ քույրը քույրին չի կարող առաջնորդել։ Նման իրավիճակների մեջ կարողանում էին մարդկանց մոլորեցնել եւ օտար ճանապարհներով տանել։ Ճշմարտությունը սովորացնելու եւ ճշմարտությունը մարդկանց տալու համար իրենք երբեք չունեին այդ հավատարմությունը եւ չէին երկամենում կամ չէին ցանկանում, որպեսզի հոգեոր մարդիկ խոսեն այն ճշմարտությունը, որը բխում էր ավետարանից կամ Աստվածաշունչից։ Ձերի քույրեր, եղբայրներ, այս օրերի մեջ մենք ունենք առիթ մարդկանց միայն ասել ճշմարտությունը ավետարանի սկզբունքը։ Ես կուզենամ կարդալ Մաթեոս ավետարան 22-րդ գլուխ 34-ից 40 համարները, որը հիշեցնում է առաջին եւ մեծ պատվիրանի մասին, որը նաեւ երկրորդը հիշեցնում է, որ երկրորդ պատվիրանը նույն իր նման է, այսպես է հիշեցնում։ Բայց փարիսեցիները, երբ որ լսեցին, թե սադուկեցիներին պապանձրեցրեց, հավաքվեցան մեկտեղ, եւ նրանցից մեկը մի օրինական հարցրեց փորձելով Քրիստոսին։ Եվ ասեցին. «Վարդապետ, որ պատվիրանն է մեծ օրենքում»։ Հիսուսն էլ ասեց նրանց. «Սիրիր քո Տեր Աստծուն, քո բոլոր սրտովդ, եւ քո բոլոր անձովդ, եւ քո բոլոր մտքովդ»։ Սա է առաջին մեծ պատվիրանն է։ Երկրորդն ալ սրանման. «Սիրիր քո ընկերը քո անձի պես»։ Եվ վերջում ինչ է խոսում։ Այս երկու պատվիրանքներից է կախված։ Կախված են բոլոր օրենքը եւ մարգարեն, այսինքն բոլոր օրենքը եւ մարգարական խոսքերը։ Ողջ Աստվածաշունչը ասում է, որ սրա մեջ է պարունակված։ Երբ որ նայում է եւ համատական կերպով ուսումնասիրում է, տեսա, որ ընկերը եւ ով պետք է լիներ իրոք ընկերը այսօր մարդկությունն է, մանավանդ մենք այսօր ապրում ենք մի երկրում եւ կարող ենք տեսնել մեր ազգի, մեր ժողովրդին, մեր ընկերները, մեր բարեկամները, անկախ նրանից դրանք մեղավոր են, արդար են, սուրբ են, թե մեղավոր են։ Բայց մի բան իմանանք, որ Հիսուս Քրիստոսը, լինելով մեղավորների մեջ, նրանց հետ հասկ երավ, նրանց հետ շփվեց,
դրանց հետ խոսեց հավիտենության մասին եւ իքիարքայության մասին։ Բայց երբեք ինքը չանտեսեց, չասեց այն մասին, երբ որ մի կնոջ բռնել էին վաճանքի մեջ եւ ուզում էին քարկոցել, դերեցին Հիսուս Քրիստոսի առջեւ, որպեսզի նրան նորից բռնեին։ Սխալի մեջ։ Եվ որ ասեցի, որ այս կին այսպիսի մեղք է գործել, եւ որեն կմեզ ասում է, որ նման կնոջը եւ նման մարդու պետք է քարկոցենք։ Տեր ընդամենը մի քանի նախադասություն ասեց։ Ավելի շուտ մեկ նախադասություն, մի քանի բառ։ Ասեց, ով արդար է, թող ինքը քարկցի այդ կնոջ վրա։ Ձենեշ, այդ մարդիկ հասկացան, որ իրենք մեղավոր են, բայց կուզեմ հիշեցնել սիրելի քույրերի եղբայրներ, որտեղ փարիսեցիները, ռեֆտացիները եւ օրենսդիրները միշտ իրենք արդար էին ժողովրդի առջեւ։ Հնարավոր չէ այդ պահին նորից իրենց արդարությունը չապացուցեին մարդկանց առջեւ։ Այդ ես վստահ եմ, որ իրոջ խոսքի մեջ մեծագույն զորություն եւ ազդեցություն ուներ, այդտեղ Սուրբ Հոգու ներկայություն էր։ Սուրբ Հոգին լրությամբ ազդեց իրենց վրա եւ ըստեղ որ բոլորի առջեւ, բոլորի մտքի մեջ բացվեց իրենց մեղավոր լինել ասելներ, իրենց առած մեղքերը։ Եթե դա չերևար, նրանք չէին կարող թողել եւ հեռանալ։ Այսինքն դա էր, որ ազդեց իրենց վրա եւ այդ իրավիճակով իրենք հեռացան։ Ամեն մեկը թողեց եւ գնաց։ Եվ Հիսուս Քրիստոս այդ կնոջ ասեց. Ես էլ քեզ չեմ մեղադրում։ Գնա եւ այլևս մեղք մի գործի։ Այսօր տեսնում ենք Հիսուս Քրիստոսը բոլոր մարդկանց հետ, անկախ նրանից, ով է եւ ինչպիսին է, միշտ իր բարեկամական ընկերությունը եւ եղել է նրանց մտերիմը, նրանց եղբայրը, նրանց ընկերը, նրանց հայրը եւ նրանց աստվածը։ Եվ որ ուշադրությամբ նայում ես, տեսնում ես, ինչպիսի մտերմություն կար, ինչպիսի հարազատություն կար բոլոր այն մարդկանց հետ, ովքեր իրենք ալիք ունեին։ Հիշեք, ինչքան բեծահարուստներ մոտեցան իրան եւ դիմեցին, մինչեւ անգամ իրենց տուն հրավիրեցին, բայց ինքը չմերժեց։ Բայց կրոնավորները դատապարտում էին եւ ասում էին այն մասին, որ ինքը մեղավորների հետ փաց է ուտում եւ մինչեւ անգամ բարձավորների հետ, այսինքն մեղավորների հետ, որոնք համարում էին հեյաների համար մեղավոր եւ իրենց ազգի համար դավաճան էր, որտեղ մաքսավորների մեծամասնությունը եւ կարելի ասել բոլորը հեյաներից էին, որոնք համարում էին ազգի ճշնամիներ։ Այդ կրոնավորության սկզբունքը միշտ դատապարտում էր ախտարությունը եւ ճշմարտությունը։ Այսօր ցերեր մենք պետք է ունենանք մեր սրտի հավատարմությունը, ոչ թե մենք մեր սիրողին պետք է տեսնենք որպես ընկեր եւ բարեկամ, այլ մենք պետք է բոլորին ընդունենք որպես մեր ընկերը, մեր հարազատը եւ մեր բարեկամը։ Որտեւ եթե այսօր ես միայն իմ սիրողին սիրեմ, բնական է, երբեք չեմ կարող տարբերվել այն մարդկանցից, ովքեր այդ կյանքով են ապրում առանց Քրիստոսին։ Ձենես, այսօր մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսը երկու տարբերակ առաջացրեց, առաջ քաշեց, ասեց Սիրի քո Տերասուն, ուշադիր եղ, քո բոլոր սրտով, քո բոլոր անձովդ եւ քո բոլոր մտքովդ։ Սիրտը, միտքը եւ անձը լրությամբ խոսում է մարդու լրիվ էության եւ կատարվության մասին։ Որ մարդը լրիվությամբ ամբողջ էության, անձով, մտքով։ Այսօր եթե չենք կարողանում մենք Աստծո հանդեպ ունենալ նման սերը, այդ ազդեցիկ սերը, բնական է, չենք կարող ունենալ մեղավորի հանդեպ։ Սերը ինչպես է սերը։ Սերը մի կարևոր ազդեցություն ունի Աստվածային, որ ինքը ուզում է մեղավորին փրկի, ուզում է մեղավորին հանել այն իրավիճակից, որտեղ գիտի, եթե մեղավոր այսօր դարձի չեկավ, նա գործվելու է, որտեղ գործիա ենթակա է դառնալու։ Դեպ հակառակորդ ունի իր ծրագիրը մարդկանց կործանելու, դրա համար ինքը համարում է կործան որդի, այսինքն կործանող, ոչնչացնող։ Եվ այդ իրավիճակով կարող է անգամներ հակառակորդը ստեղծել նման պայմաններ։ Ասում է Սիրի քո Տերասուն, քո բոլոր սրտովդ։ Սիրտը
Մարդու իրությունն է եւ կարող ենք ասել որ լրացումն է։ Անձով է, այսինքն լրացում ֆիզիկականով եւ նաեւ կոմիտկով։ Ինչեւ անգամ կոմիտկը ուրիշ կողմ պետք է չանդարտանա։ Այսինքն եթե դու ասում ես ուժը տեսնում ես քո կյանքի մեջ, ասում ես ուժը սերը, ասում ես ուժը հավատարմությունը բոլոր մարդկության հանդեպ։ Ուրեմն դա նշանակում է եթե այդ սերն ունես, դու կսիրես նաև մեղավորին եւ նաև ընկածին, նկարացածին, թուլացածին եւ ցանկացած իրավիճակի մեջ, եթե կարիք ունի նա քո, կարիք ունի, դու անպայման կսիրես այդ տվյալ անձին։ Եվ երկրորդը, ասում ես սրան նման, այսինքն երկրորդը համատական կերպով, եթե ուշադրությամբ նայեմ, ես այն համատական կերպով ինքը համեմատում է Աստծո սիրո օրինակին, եւ ասում է երկրորդն էլ սրան նման, սիրիր քո ընկերոջը քո անձի պես։ Երեքորդը ված, եւ վերջում կարծես թե փակում է եւ ասում է երկու պատվիրանքներից է կախված բոլոր օրենքը եւ մարգարեությունը։ Բոլոր օրենք եւ մարգարեությունը, այսինքն եթե այսօր քո սերը Աստծո հանդեպ կա, ուրեմն պայման մարդու հանդեպ կլինի։ Այսօր ավետարանիչները կամ Քրիստոսով մարդիկ կամ որ իրենց կյանքը դնում են եւ անգամներ մենք լսել ենք տարբեր երկրներում գնալով, թե մուսուլմանական, թե մահմեդական, իսլամական, վերջապես միջև անգամ աֆրիկական երկրները, որտեղ որ բավականին դժվարություն կա եւ պատմել են մարտակերների մասին, այդ մարդիկ գնում են եւ գիտեն, իրենց գնալը կա, բայց հնարավոր է վերադարձը չլինի։ Բայց զուտ մի բան կա, նրանց սերը Աստծո հանդեպ կա իրենց սրտում եւ իրենց անձում եւ իրենց մտքում եւ նաեւ իրենց զորությամբ։ Եվ այդ սերը, քանի որ կա, դա աստվածային հատկություն է, իրություն է, բնություն է, եւ դրա մեջ մեծագույն ազդեցություն է կա աստվածային սիրով։ Ինչպես թե Հիսուս Քրիստոսը ժամանակ առաջ արդեն որոշում ուներ երկրի վրա գալու, իրեն կյանքը մեղավորների համար դնելու, եւ այդ մարդիկ գնում են եւ գիտեն մի բան, հնարավոր է իրենց կյանքը այդպես վերջանա, կամ բանտում, կամ սպանության մեջ, բայց իրենք հավատարմության գնում են եւ ավետարանում են մարդկանց, այսինքն նրանք սիրում են այդ մարդկանց եւ մարդկանց տեսնում են իրենց ընկերը, իրենց բարեկամը, եւ իրենք սիրում են իրենց կյանքի պես, իրենց անձի պես սիրում են, որովհետեւ ուզում են այդ մարդկանց փրկել, ուզում են այդ մարդկանց Քրիստոսին դարձնել։ Սա իրական սերը ընկերոջ հանդեպ սերներ։ Մենք հետո նորից կանդրադառնանք։ Այստեղ օրինականը դիմում է եւ ասում է իմ ընկերնով է։ Ես ուզում եմ կարդալ Լուկաս ավետարան 10-րդ գլուխ 29-ից 34 խոսքերը։ Վերնագրել եմ, բայց իմ ընկերնով է։ Իսկ օրինականը ուշադիր եղեք ինչ է ասում։ Ուզելով ինքը իրեն արդարացնել, ասեց Հիսուսին, բայց իմ ընկերնով է, պատասխան տվավ Հիսուսը. Մարդն է Երուսաղեմ Երիքով գիշներ, ու ավազակները, ավազակների ձեռք են գա, որոնք ներկացրեցին նրան, վիավորելով իսամեր թողեցին ու գնացին։ Պատահաբար մի քանա էր իջնում նույն ճանապարհով, երբ նրան տեսավ, ճանապարհը, այսինքն փոխեց եւ մյուս կողմ անցավ։ Այդպես վարվեց նաեւ հեֆտացին, եւ նույն տեղը նայեցավ, նորեն մյուս կողմով անցավ, այսինքն ճամփեն նորից փոխեց։ Բայց սամարացին, սամարացին է, որ ճամփորդություն կներ, եկավ անոր քովը ու նրան տեսնելով խղճաց, գտած։ Սենես տեսնում եք ինչ է տեղ ունենում։ Մոտեցավ նրան, վերքերը փաթաթեց, վրան ձետ եւ գինի թափելով, ու անասունի վրա դրած, ես չգիտեմ այդպես գրվածի ձիա թե էշա, բայց այս ժամանակ ավելի շատ էշ կամ ավանակ էին օգտագործում, դրված տարավ նրան մի իջևանատուն, այսինքն պանդո, եւ նրան հոգ տարավ։ Այսօր մենք տեսնում ենք, որ այդ տվյալ մարդը, որը սամարացեր, մենք մի փոքր հետո կանալանանք սամարացիների մասին, ովքեր էին։ Սամարացիները
հրյաների կողմից անմաքուր ժողովուրդ էին անվարում և նրանք չունեին ոչ մի հարաբերություն կապ, որտեղ անվարում էին որպես անմաքուր ժողովուրդ։ Եվ իրոք սամարացին անիցված էր 10 սերունդով, 10 սերունդ հետո, նոր դրանց հետո հնարավոր էր իրենց ընդունեին, բայց իրենք անիցված էին։ Եվ նրանք չեն կարող բարեկամական իրավիճակ ունենալ այդ հնարավորությունը։ Մենք հիմա կանդրադառնանք այս վիճակին սնես։ Այստեղ Տերը խոսում է այդ մասին, և սա իրական առակով է խոսում, բայց Երիքովի և նաև Երուսաղեմի տարբերությունը այդպիսին է, ես հիմա հեռավորությունը կասեմ, տարբերությունը և ճանապարհների վտանգն է կասեմ։ Ես ինքս ուսումնասիրել եմ և տեսել եմ, ինչպիսի իրավիճակներ կա, և դեր Հիսուս Քրիստոսը առաքով էր խոսում և բացատրություն էր տալի, ինչ է դրա մեծությունը և կարևորությունը, և ով կարող է իրեն ընկերոջ հոգնել, և օրինակ դերեց կրոնավորներին, քանային և եղտացին, որոնք բավականի մեծ ազդեցություն էին ժողովրդի անդեր, և իրենք համարվում էին, ես կասեմ, ինչ էր իրենց կոչումը և իրենց ծառայության նշանակությունը։ Այսօր սենես, ոչ թե այսօր կոչումներն ա, որ մենք էլ եկեղեցական ծառայության մեջ անգամներ շատ շատերը ձգտում են ավետարանական եկեղեցիների մեջ, դառնալ ավետարանիչներ, քարոզիչներ, հոգևոր ծառայողներ, պատասխանատուներ խմբային, եպիսկոպոսներ, բայց դրանից հետո ձգտում են կամ մինչև է ձգտում են դառնալ դոկտորներ, պրոֆեսորներ, աստվածաբաններ, կարծես թե այդ իթխոսը իրենց համար հաճեցնում է մի կարևորություն, իրանց հեղինակության փառքը մարդկանց ապացուցելու փաստելու, որ նման իթխոսներ ունեն ամեն մեկը։ Բայց երբ որ ուսումնասիրում ենք նոր գտակարանը, տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը պարզորեն միակ մի բան է ասում, ասում է, ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվ, այսինքն, որ իր կյանքը դնում է իրեն սիրելի ժողովրդի համար, առանց նախապայմանի սներ, առանց նախապայմանի, ես եմ բարի հովիվը։ Եվ որ նայում ենք այս իրավիճակը, Հիսուս Քրիստոսի կյանքի օրինակը և իրա բերած այս առակը, համատերով տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը խոսում էր այն կարևորության մասին, որ հոգևոր մարդը նման ազդեցիկ պետքաններ ընկացի, վիավորվացի և ինչև անգամ կիսամեռի հանդեպ։ Ուրեմն իմ մոտ գրել եմ որոշ պատմիչներից, ասենք ուսումնասիրելով Երուսաղեմը և Երիքովի հեռավորությունը։ Ուրեմն սեներ, Երիքովը ներողություն, այո, Երիքովը Երուսաղեմից 30 կիլոմետրով հեռու էր, ավելի հեռու էր։ Երուսաղեմից Երիքով գնալու համար մոտավորապես 1030 մետր ցածր էր, այսենք ինչպես մենք գիտենք սեներ, Սևանի բարձությունը, Երևանի ցածրությունը, ոնց որ Սևանից գաս Երևան, կամ լավ, վերցնենք Չարենցավանից գաս Երևան։ Եվ այդպես էր, բայց ճանապարհ այդպիսին չէր։ Երուսաղեմից դեպի Երիքով ճանապարհները ժայագյուար էր, ասինքը շատ և նաև զարգթափ էր, որտեղ որ հաճախակի, այսենք կար խորդուբորդ տեղեր, մինչև անգամ փակ տեղեր և ճանապարհը շատ անվորակ էր, մարդկային այդ մինչև անգամ այդ քայլելու համար և մինչև անգամ էշերի, ավանակների կամ ծիրերի համար սներ։ Եվ այդտեղ կարծես թե հատուկ կերպով թաքնվում էին ավազակներ, պատճառը նրանն էր, եթե ձիավորը արագ էր գա, միևնույն այդտեղ պետք է արագ չկարողանալ անցնել։ Եվ այդտեղ իրենց համար մեծ առիթ էր, որպեսզի կարողանային բռնել ճամփորդներին, թալանել, կլել և գողանալ, ներկացնել և նաև ծեծել, ինչքան կուզենային, կամ սպանել, իրենց համար միևնույն էր։ Եվ որ ուշադրություն ենք դարձնում սներ, այս ամենը խոսում է մի կարևոր ազդեցության մասին։ Երուսաղեմ, Տիրոջ քաղաք։ Եվ այսօր սիրելի քույրեր եղբայրներ, անգամներ մեր կյանքն է դրան նմանվում։ Մենք շատ անգամներ
Biroş dönüt, aysin ki aynı gyanke vor menk unetsen en Kristosov, mi zıktum enk nıman canaparneri vazne. Uzum enk içi vor hacovak mi tel gıtnel, vor bisi mer gyanke apa uvenk. Bais nıman marki yer vor durs en gali, ayn asu paşpanutyunits, yer durs en gali, ayn bisi iravichaki meç, yes inçem asum asu paşpanutyunits ener. Asu paşpanutyunը ցանկացած պահի կար, եթե դու նեղության մեջ ես. Բայց երբ որ դու տիրոջ ես, եկեղեցին թողում ես, արդեն դու թողում ես նաև Աստծո պաշտպանությունը։ Եվ մենակության մեջ ուզում ես ճամփորդել ինչ որ մի տեղ, որպեսզի դու վայելես այդ երկնավոր կյանքը։ Բայց ճանապարհին հանդում ես հակառակորդի սատանային։ Եվ նա փորձիչը քեզանից խլում է այն ինչ որ ունես։ Այստեղ նույթականի մասին չէ, հոգևոր կյանքի և հոգևոր փում ունեցվածքի մասին։ Քեզանից խլում է, քեզ ծեծում է, քեզ ներկացնում է եւ կիսամեղ թողում է եւ հեռանում է քեզանից։ Արդեն ամեն բան ավարտես, որովհետեւ դու այսօր այլևս դատապարտված ես, քանի որ դու արդեն իրազեցության տակ ես։ Ուզեմ հիշեցնել Երուսաղեմի մասին։ Ինչ է գրում Երուսաղեմի մասին։ Աստծո տուն, սուրբերի վայր, Աստծո ժողովրդի վայր, Աստծո բնակության վայր, սուրբ քաղաք, Աստծո տաճար, աղոտքի վայր, տիրոջը պաշտելու, հավաքվելու վայր ձեր։ Իսկ Երիխոյի մասին գրված է, այս ամենը ես ինքս վերցել եմ որոշ տեղերից, մեղքի վայր, աչխարային հաճույքների վայր, խառնակյանքի վայր, այսինքն խառը կյանքի վայր, ինչպես մարդիկ սիրում են, եւ նաեւ խառը ամուսնությունների վայր, որտեղ որ սամարացիները անգամներ հեթանոսների հետ ունեն իրենց սիրային կապը եւ ամուսնական կյանքը եւ անառակ կյանքը։ Բոլորիս հայտնի է Երիխոյի մասին, երբ որ ուզում էին Կանանի երկիր գնալ եւ այդ երկրում հանգիստ գտնել, Հեսուի ժամանակ Հեսուն կարողացավ մեծագույն ազդեցությամբ 7 օրվա ընթացքում, եւ մենք գիտենք, որ 7 օր պտույտ եկան այդ Երիխոյի պարիսպների շուրջ, որի պարիսպները այնքան հաստ էր, այնքան ազդեցիկ էր, որ մինչեւ անգամ պարիսպների վրայից կապկերն էին շրջում, եւ 6 օր ամեն օրը 1 անգամ պտտվեցին, 7-րդ օրը 7 անգամ պտտվեցին, մի մեծ աղաքով փողի ձայները հնչեցրեցին, եւ պարիսպները բոլորը լրիվությամբ քրտեց այդ ազդեցիկ պարիսպները։ Սա խոսում է այն կարևորության մասին։ Սենես, երբ որ մենք միաբան ենք, եւ մեր միասնական, հաղթական շեպորն է փնչում, եւ այդ ազդեցիկ աղակը ցանկացած սատանայի այն պարիսպները, որ արգելել է մեր երկրի համար, մարդկանց համար եւ մեր ժողովրդի համար, միշտ կարող է քանդվել եւ ավիրվել։ Եվ այդ մեծագույն ազդեցությունը ունեն իր հետևանք եւ զորությունը։ Եվ նաեւ հատուկ ձեւ Աստված պատվիրել էր, որտեղ բազում ժողովուրդներ էին։ Եվ ասեց պարիսպների թրվելուց հետո ամեն մեկը իրավության մտնի Երիխով։ Եվ Երիխովը պաշարեցին եւ գրավեցին։ Այդ Երիխովն է, որը իր մեծագույն ազդեցություն ուներ եւ իր մեծագույն իրավիճակը ցներ։ Մենք տեսնում ենք, որ Երիխոյում ինչ էր տեղ ունենում այդ մեղքի հետաքրքիր ազդեցությունը։ Ավազակները սատանային կերպարն են, կողոպտիչ, գող, հալածող, ծածկող, սպանող, ներկացնող, ունեցվածքը թալանող, զպարտիչ, այսինքն շատ անգամներ որ մարդիկ շանտաժիստներ են լինում, չխնայող ոչինչը ծնել եւ նաեւ ոչնչացնող։ Այս ամենը ավազակների իրավիճակն է, եւ հանկարծ այդ Աստծո մարդը հանդիպում է նման իրավիճակին։ Ծներ, այսօր մեր կյանքի մենակությունը եւ մեր կյանքի իրավիճակը միշտ իր հետևանքն է թողում։ Իսկ սամարացիների մասին այսպես է գրված. Աստծո ծերածած մեղավոր հրեա եւ հեթանոս, այսինքն այդ խառնագության մասին է խոսքը, 10 սերունդով անեց գիտակ,
հրյաների համար անմակուր կամ հրյաների համար եւ այդ քաղաքներ անմակուր եւ սամարացիք էին անմակուր եւ այն ինչ որ կար այդ վայրում սներ ամեն բան անմակուր էր բայց փարք իրոչը որ մեր աստումեծությունը եւ նրա ազդեցությունը բավականի հետևանք եւ զորություն կար քանաների մասին ինչի ասում աստուծո ծառա Սպասավոր, եկեղեցի, հովիվ, հոգևոր հայր, օրենքի եւ պատվիրանների, օրենքներ եւ պատվիրանների իմացող, այն ժամանակավոր, այն ժամանակվա զոհեր կամ ողջակեզներ եւ խնկակություններ անոններ եւ մեղավոր մարդկանց մեղքերի թողության համար ողջակեզներ կամ զոհեր կատարողներ, կրոնական ծեսեր եւ ավանդություններ կատարողներ, այս ամենը Խոսում եմ այս հոգևոր մարդկանց համար։ Ես ընդամենը մի օրինակ վերցնեմ, ինչպես մենք նշել ենք, Աստուծո ծառա կամ սպասավոր եկեղեցու կամ հովիվ կամ հոգևոր հայր։ Ինչպիսի գերագույն անվանումներ ուներ այդ մեծագույն անունը, քանական այդ ծառայությունը։ Բայց դրանք, երբ որ տեսան այդ վնասված մարդուն, սկի չկարողացան մոտենալ։ Որտեղ իրենց փառքը ցույց տվեց, իրենց կրոնը եւ իրենց կրոնավորությունը իրենց օրորեցրել էր։ Իրանց միայն պետք էր այն մարդկանց մոտենալ, ովքեր իրենց փառավորում էին կամ ովքեր ունեին ազդեցիկ դեմքեր, հարստություն եւ ազդեցիկ էին իրենց կյանքի համար նաեւ։ Սենես այսօր Աստված ուզում է մեր կյանքի մեջ տեսնել մի կարևոր ուշ, մանավանդ մեզ հոգևոր առաջնորդներից։ Մենք պետք է այնքան նվիրված եւ տիրոջով սիրով լինենք այդ ժողովրդին, որ միշտ իմանանք ով է մեր ընկերը։ Մեր ընկերը միշտ մեղավորն է, նեկածն է։ Հեղտացելինի մասին այսպես եմ նշել իմ մոտ։ Տիրոջ կողմից ընտրված ցեղ, քանական սերունդ, տաճարում սպասավորություն անող։ Եվ նաեւ իրենք համարում էին ժողովրդի ծառայողներ։ Այդ երկուսն էլ մերժեցին, երկուսն էլ թողեցին եւ հեռացան այն մեղավոր մարդու, որը Երիկովին մեղքի ճանապարհն էր բռնել։ Բայց այդ սամարացի, որը բարի սամարացի կոչվեց, կարողացավ հավատարմությամբ իր ծառայություն անել եւ ինչեւ անգամ վերքերի վրա ձեթ եւ գինի լցրեց, որը դաորդության խորտանուշն էր եւ նրանց վերքերը փաթաթեց։ Ինչպես գրված է, որ Տերը միշտ մեր վերքերը հավատով է։ Ալելույա Հիսուսի։ Նույն օրինակն է, նույն կերպարն է Հիսուս Քրիստոսին։ Եվ ինքը կարողացավ այդ խորհրդավոր կյանքը, իրավիճակը, որ արդեն գոյություն չուներ, կարելի ասել կիսամեռ էր, կյանքի վերածնել։ Դա խոսում է մի օտար մարդու մասին, որը սկի կապ չուներ այդ մարդու հետ, ընդամենը ճամփորդ էր։ Ինքը կարող էր չմոտենալ, բայց քանաները եւ նաեւ հեղտացիները պետք է մոտենային։ Սենես մշտական իմաստ է, եթե այսօր քո հավատքը դարձել է զուտ կրոն, այդ կրոնը միշտ ուզում է այն ամեն անի, ինչ որ ինքն է ուզում։ Եթե այսօր կրոնը եւ այսօր քո հավատքը կրոն եւ կրոնավորություն է դարձել, դու չես կարող սիրել Տեր Աստծուն քո ողջ սրտով, քո անձով եւ քո մտքով։ Դու այլևս չես կարող կոչվել տիրոջ, քանա կամ հոգևոր հայր կամ առաջնորդ։ Դու տիրոջ կողմից արդեն զրկված ես, դու կարող ես մարդկանց այդպես երևաս, բայց Աստված չի ընդունում։ Որովհետև դու եթե սիրես տիրոջը քո սրտով եւ քո անձով եւ քո մտքով, դու նաեւ կսիրես քո ընկած ընկերոջը, որը ընկած է միավոր Իսամեր։ Եվ նրա համար օգտակար դնես։ Գրոնը միշտ հեռանում է նման մարդկանցից։ Եվ գրոնը միշտ իր ընթացիկ կյանքի մեջ միշտ ուզում է իր ուզածնանել եւ ձգտում է միշտ իր շահին։ Եվ այսպես նշել են, ով է մեր ընկերը։ Աստուծո ստեղծագործ մարդը։ Տկարածած մարդիկ։ Եկեղեցուց
Կամ հավատքից մոռորված կամ հեռացած ավազակներից հալածված հոգևորապես ընկած մեղավոր մարդ հալածված կիսամեր մարդը որը ունի միշտ օգնական օգնության կարիք դրա համար ցներ այսօր մեզ պետք է մեզ անհրաժեշտ է միշտ օգտակար լինենք եւ օգնենք այն մարդկանց ովքեր մեզ կարիք ունեն Kuzem, նաև հիշեցնել, Հիսուս Քրիստոսը բավականին մեծ փորձություն անցավ։ Ինչպես գրված է Մատթեոս 22-րդ գլուխ 36 խոսքում։ Եվ օրինականը փորձելով ասում է՝ «Վարդապետ, ո՞ր պատվիրանն է մեծ օրենքի մեջ»։ Եվ ինչպես գիտեք, որը գրված է՝ «Քո Տեր Աստծո սիրիր քո բոլոր սրտովդ և քո բոլոր անձովդ և քո բոլոր մտքովդ և բոլոր զորությունովդ»։ Աստիկա է առաջին պատվիրանը։ Եվ երկրորդն է, արդեն գիտենք, կոնկերը սիրիր քո անձի պես։ Ձեր Աստված միշտ ուզում է մեզ բերել այն հաջողակ կյանքին, ինչպես դեր Հիսուս Քրիստոսը մեր կյանքի օրինակ լինելով կարողացավ մեզ համար օրինակ լինել։ Ես մի օրինակ եմ ուզում բերել ձեր, որը գրված է Մատթեոս Ավետարան 12 գլուխ 16 խոսքից։ Որտեղ որ հիշեցնում է եւ ասում է՝ «Վարդապետ, Ինչ բարի բար գործ գործեք, որպեսզի հավիտենական կյանք ունենանք»։ Ես ուզում եմ Սուրբ Գրքից կարդալ ցներ, որտեղ որ հիշեցնում է. Քո հայրդ ու մայրդ պատվե, ու քո կերը քո անձի պես սիրե, պատանի սավ, ասում կամենքը մանկուց ի վեր պահելեն։ Ալ ինչ բան կպակասի։ Սենես, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում այս խոսքերի մեջ, այստեղ հետաքրքիր մի տարբերակ կա։ Դեր այ հիշեցնում եմ։ Քո հայրը, քո մայրը պատվե, ու քո կերը քո անձի պես սիրե։ Շատ զորավոր խոսք է։ Ասում է հայրը մայրը պատվե, ու քո կերը քո անձի պես սիրին։ Եվ երիտասարդն ինչ է պատասխանում։ Այստեղ գրված է պատանին։ Պատանին ասավ Ատոն։ Ատոնք ամենքը Մանկությունից ի վեր պահել են, ան ինչ բանի, մենք ինչ բան կպարսի։ Ինքը հպարտության, զորության և ուրախության ցնցությամբ ասեց. Այս ամենը իմ անկս պահել են, հիմա էլ ինչ կարիք կա, ինչ պակաս ունեն։ Եվ Տերը այ իր ցավացող Տերի մատը դրեց և ասեց այն մասին. Հիսուս Սամանուր, եթե կուզես կատարյալ լինել, գնա ունեցվածքդ ծախի, Դուրախ կատերին ու երկնքում գանձեր պիտի ունենաս եւ երկուրի մետևես։ Եվ պատանին այս խոսքերը լսեց, դրդմեց գնաց վասը ձի ստացված ուներ, այսինքն շատ հարուստ էր։ Ձներ, քիչ առաջ ինքը խոսում էր, ասում էր, ես իմ անկուց պահում եմ այս ամենը։ Հնարավոր է, որ նորը պատվել է, բայց ընկերոջ հանդեպ, այդ սերը չապացուցվեց։ Եվ մենք տեսնում ենք պարզորեն մի իրավիճակ, որ ինքը արդեն հրաժարվել իր հորնորը սիրելուց, է՞, ներողություն իր անկերոջը սիրելուց եւ պատվելուց։ Եվ ասում է, որ քո անկերոջը քո անձի պես սիրի։ Ասեց դրանք իմ անկուս պահել են։ Եվ երբ որ այս մտքերը ես կարդում էի, ինձ հետաքրքիր ձևով բացվեց այդ կյանքի խորհուրդը սեներ։ Այդ պատանին ընդամենը եկել էր, ուզում էր իր Փարքը եւ հպարտությունը ապացուցել է, որ ինքը հոգեոր կրոնավոր է եւ մեծագույն ազդեցություն ունի։ Բայց դերը հետաքրքրով ասեց, որ այն ամեն ինչ որ ունես, բոլորը վաճառիր։ Վաճառիր։ Ու դուրախ կատվերին ու ետևից սալի։ Բայց նա տրթում գնաց։ Հիշում եք, Զաքեոսի վիճակը սեր։ Երբ որ Զաքեոսը տիրոջ հետ հանդիպեց, ինքը այն ինչ որ ունես, ասաց այն ինչ որ ունեմ, ամենը տալիս եմ։ Եվ ում եմ զրկել է, չորեք պատիկն եմ հատուցում, սա է հոգևոր կյանքի ապաշխարություն է սեր։ Այդ այս մարդը տրտմած գնաց, որտեղ չէր սիրում Աստծուն, իր անձը չէր տվել տիրոջը, եւ իր ամիտքը չէր ծառայում տիրոջը։ Եվ նա չէր կարող իր անկերոջ բարեկամը լինել։ Եվ նա չէր կարող սիրել աղքատին, մեղավորին։ Ձեր այսօր մեր հոգևոր կյանքի
Ամենա թույլտեղը դրանում է, մենք ընկացին կամ նկարացացին միշտ ուզում ենք առհամարած լինենք։ Բայց ներ, այսօր Աստված ուզում է, որ մենք բոլորի հանդեպ լինենք ուշադիր, նվիրված և կարողանանք իրենց վերքերի վրա, ձեթը, յուղը և նաև գիրինսն է և վերքերը պատատել։ Մեր Հիսուս Քրիստոսը մեզ տվել է այդ օծման յուղը, այն գինի, որը խորտանշում է Քրիստոսի այրունը։ Եվ նաև մեր վերքերը պատատող ինքը Տերը արդեն այդ օրինակ է տվել է։ Եվ մեզ համար ասել է, որ մեր վերքերի պատատող ինքն է, որովհետև մենք, երբ որ վիավոր ենք լինում, Հիսուս Քրիստոս այդ ամենը անում է։ Բայց Տեր ուզում է նաև մեզ տեսնել այդ կյանքի մեջ։ Եվ այն ժամանակ, երբ որ մենք սիրենք մարդկանց և սիրենք մեղավորին, այդ ժամանակ մենք Աստծո առջև կլնենք այն ճշմարի սամարացին, որը կարողացավ մարդու համար խնամք տանել և հոգ տարավ և տարավ այնտեղ որտեղ որ կարող էր այդ մարդը առողջանալ։ Ձեր այսօր մեզ մի բանը պետք, այդ պանդոկը և այդ կարևոր վայրը որտեղ որ Տերը տարավ, այսօր մենք էլ կարողանանք մարդկանց համար, այն մարդկանց համար, ովքեր կարիք ունեն, մենք կարողանանք Հիսուս Քրիստոսի անունով այդ մարդկանց բժշկել ասուլորությամբ կամ օգնել և տիրոջ տունը տանել ծնել, որպեսզի այնտեղից ինքը ազատագրումը ստանա և ինքը տիրոջ առջև կարողանա այն ինչ որ ուզում էր անել, այլևս չկատարի, այլևս ինքը Երուսաղեմից Երիքո չգնա, այլ Երիքոյից այլ Երուսաղեմ գա։ Ձեր, այսօր մենք ապրում ենք այնպիսի իրավիճակի մեջ, որ մեր կյանքի համար, երբ որ դուրս ենք գալի երկրավոր կյանքի մեջ, այսօր տարված են մարդիկ մեղքով տարբեր դասերի իրավիճակների մեջ, բայց այսօր ձեր, որպես Քրիստոսի ծառաներ, մշակներ, եթե հավատքը, քրիստոնեական կյանքը և աստվածապաշտությունը մեզ համար դեռ կրոն չի և կրոնավորություն չի, որ մենք պարտանանք միայն մի քանի գործերով, այլ մենք միշտ կյանքը միշտ պետք է տեսնենք ծառայության և ծառալինելու դերում և այդ ծառայությունը պետք է իրականացնենք։ Այսօր մենք միայն դրանով չբավարարենք, որ մենք Աստծո զավակներ ենք և Քրիստոսը մեր Տերն ու Փրկիչն է։ Այո, այդպես է, բայց մենք կարողանանք մարդկանց օգտակար լինենք, որպեսզի նման մարդիկ ընդունեն, որ Տերը իրենց Տերն է և իրենց Փրկիչն է։ Փառք Տիրոջս է ներ, հոգևոր կյանքում, ինչպես տեսնում ենք, Հիսուս Քրիստոսի վառ օրինակը իրեն միայն պատերազմը կամ Հիսուս Քրիստոսի հանդիմանությունը միշտ կրոնավորներին էր ծնել։ Ինչու՞, ոչ թե նրա համար ինքը, որ կրոնավորները իրան չէին ընդունում, դա չէր պատճառը ծնել, մեղավորները իրան չէին ընդունում։ Հիսուս Քրիստոսը իրանց մի բան էր ասում, երկնքի բալանին ձեզի տրվեց, երկնքի բալանին, այսինքն Աստծո խոսքը, որ այսօր ցանկացած եկեղեցու սպասավոր ինքը պատասխանատու է Աստծո առջև, պատասխանատու է լրբության, ասում է երկնքի բալանին քեզ տրվեց, ոչ դու մտար, ոչ էլ ուրիշներին թողեցիր մտնելին, ոչ էլ ուրիշներին թողեցիր մտնելին։ Ձեր սրան մեջ կարևոր խորհուրդ կա, այսօր Աստվածաշունչը որպես կյանքի բալանին մեզ տրված է այդ իշխանությունը և իրավունքը, տվեք մարդկանց, սովորացրեք մարդկանց, վկայեք մարդկանց, որպեսզի այդ երկնքի բալանին բացի շատ դռներ և կարողանան մարդիկ այդ բալանին միջոցով Աստծո խոսքով մտնեն երկնքի արքայություն։ Մի փակեք, ինչպես կարողանան փակել այն մարդիկ, ովքեր իրենց համար միայն կրոնը ծեսել ու ավանդությունը սովորություններն են, ամենաթանկը, իրենց եկեղեցական գրքերը կամ իրենց սովորությունները, այն ամենը, որ շատ անգամ իրենց կյանքի համար էլ արգելք է երկնքի արքայություն գնալու համար ծնել։ Այսօր ապրեք Քրիստոսով և տեսնենք Հիսուսի մեջ այդ օրհնյա կյանքը և ինչպես Հիսուս Քրիստոսը մեզ սովորացրել է սիրենք մեր ընկերոջը, այն դեպքում կարող ենք սիրել և կարող ենք վկայել, որ սիրում են և որ Տիրոջը սիրենք ամբողջ սրտով, ամբողջ անձով, ամբողջ մտքով և զորությամբ։ Սա իրական կյանքի պատկեր է, եթե դու Տիրոջ այդպես սիրեցիր, ուրեմն դու կսիրես բոլոր տեսակի մարդկանց, որ իրենք մեղավոր են։
այդ մեղավորները կնեն քո կյանքի հոսը, քո դժվարությունը, քո սրտացավությունը, եւ դու միշտ կարող ես արծուկներով աղոթել Տեր, ողորմա իմ ազգին, իմ ժողովրդին, իմ սիրելիներին, այն ժողովրդով, ովքեր այսօր քո կարիք ունեն։ Տեր, նրանց բժշկի, նրանց ազատագրի եւ նրանց հավատ տուր, ապաշարություն տուր, որպեսզի իրենց կյանքը փոխվի քեզ ճանաչելու մեջ։ Հիսուս Քրիստոս ուզում է միշտ մենք կարողանանք լինել այդ կարևոր անձիկը, որը կարող է իր կյանքը դնելով սպասավորության ծառայության մեջ, իր ժամանակը դնելով մարդկանց համար հրկության միջոց լինի։ Այսօր Տերը մեզ տվել այդ հնարավորությունը, ինչպես առաքյալներին տվեց այն իրավունք եւ իշխանությունը, որպեսզի մարդկանց հրկության կոչ անել եւ բերել եկեղեցին։ Սիրիր քո ընկերոջը, քո անձի պես, եթե մենք սիրենք ինչպես մեր անձի համար խնամք տարենք, չէ՞ որ մենք մտածում ենք մեր փրկության մասին, մտածում ենք մեր ընտանիքի փրկության մասին, ուրեմն պետք է նաև մտածենք ողջ ժողովրդի համար։ Սիրիր քո ընկերոջը, քո անձի պես, սիրելի հարազատ, սիրելի քո եղբայր, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի եկեղեցիներ, երբեք տարբերություն, տարաձայնությունը մի դրեք։ Այսօր եկեք միասնական Տիրոջ խոսքը ճշմարտապես մատակարարենք մարդկանց, ճշմարիտ ավետարանի խոսքը տանք մարդկանց։ Այսօր մեր ձևը, մեր պայմանավորված կյանքը, մեր եկեղեցական սովորությունը ու ավանդությունը չսովորացնենք։ Չասենք, սա է ուժը, զորությունը, սա է կարելի, նա չի կարելի, այսպիսի բաները պետք անենք, որպեսզի մտնենք երկինքի առկայություն։ Երկինքի առկայության համար եւ հավիտենության համար միայն պարզ լուսավոր բան է Աստծո խոսքը, բանն Աստծո։ Սա իրական կյանքի խոսքը։ Եթե դու Աստծո խոսքը ճիշտ տվեցիր եւ Աստծո խոսքը ճիշտ մատակարարեցիր եւ մարդկանց տվեցիր այդ ճշմարտությունը, Հիսուսն ասում է. Ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ ճանապարհը։ Այդ խոսքը եւ դառնա որպես կյանք, որպես ճանապարհ եւ ճշմարտությունը մարդու գտանի հավիտենության մեջ։ Եղեք ողջված Հիսուս Քրիստոսով, միշտ ուշադիր եղեք եւ միշտ սիրեք ձեր ընկերոջը, այսինքն ողջ մարդկությանը, սիրեք ձեր անձի պես եւ ամեն մեկի համար։ Ձեր կյանքի գնով կարողացեք մարդկանց փրկության տապանը մտցնել։ Տեր օրհնի, Տերը զորացնի, ավելի քաջացնի։ Տեր օրհնի, շնորհակալ ենք Աստծուց այսօրվա համար, շնորհակալ ենք Տիրոջից այս ծառայության համար, շնորհակալ ենք մեր ամեն երկրորից այսօրվա համար, որ միշտ հավատարմությամբ նստավ, ուրախալի լսում է եւ նաեւ կարողանում է օգտակար լինել, որպեսզի դուք եք կարողanak դիտել, տեսնել, միասնանալ։ Կրկին ու կրկին ողջունում եմ ձեզ, բարևում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, միշտ ուրախ եմ ձեզ համար, շատ-շատ եմ կարոտել, շատ-շատ եմ կարոտել։ Մինչև անգամ երազով եմ տեսնում բարևելուց, համբիրվելուց եւ նման-նման իրավիճակներ ունեցել։ Կուզենամ, որ անգամներ աղոթում եմ Տեր, այնպես լինի, որ այս ամենը շատ արագ վերջանա, որ ոչ թե ինչ-որ մասեր մնա այդպես, ինչպես մենք գիտենք այս վիրուսը, այդ բոլոր տեղերից եւ ամբողջ այսօր աշխարհից թող այս վիրուսը վերանա, որ մենք կրկին ու կրկին կարողանանք միասնական քաղցր ձևով այս գրկենք, կարողանանք ջերմությամբ համբուրենք եւ ասենք, որ մենք սիրում ենք Տիրոջը եւ սիրում եմ քեզ եւ ուզում ենք մեր սիրով միաբանությամբ աղոթենք, որպեսզի Տերը իր զորությունը եւ ազատությունը ունենա հետագա մեր օրերի համար։ Տեր օրհնի, վստահեմ, որ աղոթում ենք եւ հավատում ենք, որ այդ օրը կգա եւ կտեսնենք եւ միասնական կլինենք։ Թող Տերը զորացնի։ Բայց միայն մի խորհուրդ, որ դուք երբեք մի մոռացեք, որ եկեղեցու համար հաճախակի պետք է աղոթեք, եկեղեցու ծառայությունների համար, եկեղեցու սպասավորների համար, եկեղեցու բոլոր այն մարդկանց համար, ովքեր այսօր նորից իրենք ծառայության մեջ են եւ կարողանում են օգտակար լինել Աստծուն, Աստծո ժողովրդին եւ նաեւ ինչու՞ չէ, նաեւ մեր սիրելի հայրենիքին։ Միշտ հիշեք եւ իմացեք, որ դուք եկեղեցու անդամներ եք եւ ձեր անդամ լինելը ոչ թե նրանն է, որ ամեն մեկս մենակ տունը նստեք, այլ դուք պարապեք Սուրբ Գրքով, Աստծո խոսքով, ավելի լեզվեք Սուրբ Հոգու զորությամբ։ Այս օրերը ձեզ համար է տրված, որ ավելի լեզվեք, մենք չգիտենք հետագա ինչ է սպասում, բայց մեր անդամ լինելը թող լինի մեր կոչումը եւ այն ինչի մեջ, որ մենք ունենք մեր պարտավորությունը եւ մեր ծառայությունը, ճիշտ ձեւով կարողանանք մատակարարենք եւ գործենք եւ ծառայենք։ Տեր օրհնի, եղեք ողջված Հիսուս Քրիստոսով եւ մի զորացած։ Հիմա կանգնենք աղոթելուն, աղոթենք մեր սիրելի երկրի համար եւ հայ ազգի ժողովրդի համար, աղոթենք
որտեղ է իրոք մեծապես ապաշխարություն տա, որովհետև մենք ասենք, մեր ընկերը դու ես, մեր հարազատը դու ես, մեր ընտանիքի անդամը դու ես։ Աղոթենք նաև մեր սահմանների պահպանության համար։ Աղոթենք, որ Տերը նաև այն բոլոր հիվանդների համար, ովքեր հիվանդանոցում են, իրոք ձեռքը և օգնություն ունի։ Մեր առողջապահության նախարարության համար, աղոթենք այն բոլոր մասնակիցներին, բժիշկների համար, որ իրենց կյանքը դրած գիշեր-ցերեկ աշխատում են, օրերով տուն չեն գնում, զուտները համար, որպեսզի կարողանան շատ մարդկանց կյանքը հրկել բժշկական միջոցներով սնել։ Ինչպիսի նվիրվածություն և ինչպիսի կարևոր զոհաբերություն սնել։ Տեսեք այս օրերի մեջ ինչքան հավատարիմ մարդիկ կան, որ իրենք կյանքի գնով պայքարում են և իրենց օրերը ժամանակները տրամադրում են, իրենց ընտանիքը, մինչև անգամ եղել է դեպքեր, որ մարդիկ նոր ամուսնացել են, իրենց ժամանակը օգտագործել են երկուսով միասնական, որպես բժիշկ և բուժքույր, այս մեծագույն առիթով, որ կարողան մարդկանց օգտակար լինել։ Եվ հետաքրքիրը, որ այսօր մի, ասենք այնպես, կամպրո մի բան դիտեցի, այնտեղ մինչև անգամ կարանտինայի երևի մարդիկ են զույգեր ամուսնացել են։ Աստված հատուկ ձևորդում այն ասել էր։ Մարդիկ թեկուս նման դժվարության մեջ են, բայց իրենց սրտերը և մտքերը վստահ են, որ նորից նորից տիրոջն են ուղված և ապահովում են տիրոջը։ Եղեք օգտված, աղոթեք հիվանդանոցներում գտնվող հիվանդանոցներում, որտեղ որ կան բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր այդ կարիք ունեն, թող Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը իրաց այդ վիճակից անի։ Եվ նաև միշտ աղոթենք մեր մասնակիցների, բժիշկների համար, ովքեր գիշեր-ցերեկ տարված, դրված այդ ծառայություն են կատարում։ Աստված օրհնի իրենց ավելի շնորհք և իմաստուն տա, ամեն։ Հայր, շնորհակալ ենք քո մեծության ողորմության համար, քո անսահման սիրո համար, Տեր, շնորհակալ ենք Տեր, որ մեզ սիրո ողորմությունը Տեր միայն քեզանից է Տեր։ Եթե այսօր դու Տեր սիրո ողորմություն անես Տեր, վստահ եմ Տեր, որ այսօր քո Սուրբերի աղոթն է, որ կարող է այդ ողորմությունը իրականանալ Տեր։ Ես աղոթում եմ և վստահ եմ Տեր, որ բոլոր եկեղեցիների, բոլոր եկեղեցինի սպասավորները Տեր, և բոլոր եկեղեցու առաջնորդները Տեր, և ընդհանուր եկեղեցին Քրիստոսի մարմինը կարող է իրենց սիրտը և միտքը դեպի քեզ բարձրացնելով միայն կարող ենք ասել. Տեր, օրհնի մեր ազգը, մեր ժողովուրդը, օրհնի բոլոր վայրերում, Հայաստանում, Հայաստանից դուրս, բոլոր տեղերում, Տեր Աստված, քո ողորմությունը և Սուրբ Օգնությունը Տեր, նաև աղոթում ենք Տեր Աստված, մեր սահմանների պահպանության ապահովության համար Տեր, դու պահպանես մեր սահմանները Տեր, մեր զինվորներին Տեր, պահպանես Տեր Հիսուս, խնդրում եմ քո ձեռք և օրհնությունը ունես Տեր, մեր սպաներին, գեներալներին Տեր, ավելի շնորհք և իմաստություն տուր Տեր Աստված, որ կարողան ճիշտ ու ճիշտ Տեր Աստված կարողանան իմաստությամբ և քեզանից տրված շնորհքով առաջնորդներ զինվորներին Տեր և ցանկացած իրավիճակի մեջ Տեր կարողանան մեր երկրի առավելագությունը պաշտպանել Տեր։ Շնորհակալ եմ Տեր, նաև մեր երկրին օրհնես, մեր երկրի կառավարությունն օրհնես Տեր, մեր երկրի բոլոր ծառայողներին օրհնես Տեր Աստված, խնդրում եմ Տեր, քո ձեռքը և օրհնությունը Տեր, կուզենայի Տեր, մեր երկրի կառավարությանը Տեր, շնորհ, իմաստուն և զորություն տաս Տեր Աստված, որպեսզի իրենք այս գործի մեջ ոչ թե օգնեն, այլ զորանան, ավելի լեսվեն, ավելի նվիրվեն և ավելի սիրեն այդ ժողովուրդը, որ Տեր Աստված, քո ժողովուրդն է Տեր, շնորհակալ եմ Տեր, նաև աղոթում եմ Տեր Աստված, հիվանդանոցներում գտնվող մեր բոլոր քույր եղբայրների համար, բոլոր մեր ընկերների, բարեկամների համար Տեր, աղոթում ենք մեր ազգի ժողովրդի համար, ովքեր այսօր դժվարության մեջ են Տեր, այս վիրուսի պատճառով Տեր, աղոթում ենք Տեր Աստված, դու այս համաճարակը մեր երկրից դուրս գա Տեր Աստված, խնդրում եմ Տեր, բոլոր այն վայրերը, որտեղ որ գտնում են Տեր, թե հիվանդանոցներում, թե հիվանդանոցներում Տեր, քո ձեռքի և օրհնությունը Տեր, նաև աղոթում ենք բժիշկների համար Տեր, ողորմություն արա նաև մեզ բոլոր բժիշկների Տեր, առողջապահության նախարարություն օրհնես Տեր, փառորվես Հայր որդի Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։